Yerevan TARԱԶֆեստ առաջին փառատոնը կայացավ։ Փառատոնում մեր ազգային նախշուն դեմքներ ներկայացված հազարավոր այցելուներին, երևանցիների ու մայրաքաղաքի հյուրերին։ Երևանյան ամառ 2015 եռամսյա ծրագրում TARԱԶֆեստը ազգագրական բնույթի հերթական ծավալուն միջոցառումն էր փառատոնը։ Yerevan TARԱԶֆեստ առաջին փառատոնը նախաձեռնել էին Երևանի քաղաքապետարանն ու Տերյան մշակութային կենտրոնը համատեղ։ Փառատոնի բացմանը ներկա էր Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքյասյանը։ Փառատոնի մասնակից էին նաև ազգագրական երգի պարի համույթները, ակունքն ու տարոնցիները, ինչպես նաև Միլեն շոու բալետը։ Երևան քաղաքի պատմության թանգարանը Երևանի ու պատմական Հայաստանի տարբեր պատմազգագրական շրջանների տարազների կրկնօրինակների հավաքածուն էր ցուցադրել, պատմական ակնարկներ դրանց վերաբերյալ ու պահոցային լուսանկարներ։ Փառատոնին տարազավոր էին նաև երեխաների առաջին ընկերները, տիկնիկները, նրանց թվում և Նանի Զանիները։ Տիկնիկները շատ մեծ խորհուրդ ունեն, եթե պատմության նայենք, նաև ուսուցանող են եւ իրենք իրենց կերպարներով են ուսուցանող, բացի այդ նրանք պատրաստված են այնպիսի գունային գամաներով, որ հիշողության մեջ բարի ու լավը մնա։ Հյուսիսային պողոտայում տեղադրված 11 անվանակիր տաղավարներում հայկական յուրահատուկ նախշուն տարազներ էին՝ զարդմայիլներ, տոնական ու ամենօրյա գորգեր կարպետներ։ Դար առ դար ավելի հարստացած ու ազգայինը թանձրացրած այս հագուստներում, բացի գեղեցիկն ու ճաշակը, կարելի է փնտրել նաև տարածաշրջանի բնությունն ու հավատալիքները, ազգային բնույթը, կենցաղը, աշխատասիրության չափը, հոգևոր ու նյութական հարստությունը։ Փառատոնում կարելի է շատ բան իմանալ այս մասին։ Տաղավարներից մեկում Մեգերյան կարպետ թանգարաններ, հին ու նոր բնօրինակ ու կրկնօրինակ ցուցանմուշներով։ Շատ ոգևորված եմ եւ նաեւ իրականում շատ հաճելի է, որ մեր ամեն ինչին եւ գործի ավանդական մշակույթի նկատմամբ կա պետական մտածողության ուշադրություն, ինչպես նաեւ հանրայնացում։ Եթե շուրջներդ նայեք, կտեսնեք, որ այսօր Պողոտայում ոչ միայն մեր քաղաքացիներն են, այլև 100 որ զբոսաշրջիկներ կան, որոնց համար իրապես հետաքրքիր են նման միջոցառումներ, որովհետև մարդիկ շատ կարճ ժամանակահատվածում կարող են ծանոթանալ մեր ավանդական մշակույթի մի քանի ոլորտներին։ Այստեղ միայն տարազներ չեն, դուք տեսեք ձեռագործ ինչպիսի աշխատանքներ են ցուցադրվում։ Առաջին անգամ ենք Հայաստանում, արդեն երրորդ օրն է, շատ անսովոր է մեզ համար և տեսարժան։ Հայկական երաժշտություն նախկինում լսել էի, բայց պարերն ու ազգային հագուստը տեսա առաջին անգամ, շատ գեղեցիկ են, հրաշալի օր ենք անցկացնում։ Շատ տպավորված ենք հայկական պարերով, երաժշտությամբ, մշակույթով, նախկինում այս ամենը տեսնելու առիթ երբեք չէր եղել։ Երևան TARԱԶֆեստ առաջին փառատոնին մասնակցում էին նաև Մարաշլյան ֆոտոատելիեն Էմմա ու Վարդան Մարաշլյանները, ովքեր Տերյան մշակութային կենտրոնի հետ միասին ստեղծում են տարազային կերպարներ, դրանցում լուսանկարվել ցանկացողների համար։ Բովիքս ընկերությունը ներկայացել էր ազգային տարազային տարրերով թիթեռնիկ փողկապների նախշազարդ հավաքածույով։ Անահիտ Սիմոնյան նորաձևության տունը տարազի բաղադրիչներով ու Երևանի տեսարժան վայրերի, արձանների պատկերներով, նախշած հագուստների հավաքածույով։ Մասնակցում էին նաև մի շարք անհատ ստեղծագործողներ, տիկնիկագործներ, ձեռագործի վարպետներ։ Փառատոնը համընկել է համայկական խաղերի հետ, քանի որ այս պահին Երևանում ունենք շատ-շատ հյուրեր, որոնք ժամանել են խաղերին մասնակցելու համար, և շրջելով այսօր հնարավորություն են մասնակցելու փառատոնին, տեսնելու տոնական Երևան, տեսնելու ժամանակակից փառատոնային Երևան և վայելելու գեղեցիկ երեկո մեր հրաշալի մայրաքաղաքում։ Համահայկական խաղերուն համար եկած երկու շաբաթ, շատ ավոր impression ticket վրաս սպասած շատ ավելի ավոր է, սկացումով որ հոս կպատկանենք և հոս մեր այրենիք են, անի հետ մեր մեջ գզորածն է անսկացում մեր մեջ։ Ես Ստեփանանից եմ գալիս, բայց հոս ավելի լավ է, լայվ հայկական, հաստատ մաքուր, բարենք դու։
Թե որքան նորաձև են եղել այս տարազները գրող կանայք, այսօր էլ դարեր անց մեծ հետաքրքրությամբ ենք զննում ու գնահատում։ Ժամանակին եվրոպական հագուստին զիջած ու հնաոճ ճանաչված տարազը կրկին նորաձևության բեմում է։ Փառատոնն ավարտվեց Տերյան մշակութային կենտրոնի տարազների եւ հագուստի դիզայներ մոդելավորող Արամ Նիկոլյանի տարազային զգեստների անհատական հավաքածուների ցուցադրությամբ։ Տարազը մեր մշակութային դեմքն է, մեր մշակութային եսն է ցույց տալիս, արդեն վաղուց մոռացված, դրա համար նման միջոցառումները 21-րդ դար կվերադարձնեն մեր մշակութային այս կարևորագույն արժեքը։ Եվ հետո մեր դիզայներները պետք է շատ հաճախ օգտագործեն, որտեղ ազգային տարազը դա անսպառ աղբյուր է, եւ եթե ճիշտ ու գրագետ մոտենան, անպայման կհաջողեն, ինչպես շատ էթնիկ տարազով զբաղող դիզայներներ։ Ազգային ներհնչում նաև ջազը։ Ատեքսի տարազավոր մոդելներին երաժշտությամբ ուղեկցում էր Միքայել Ոսկանյան եւ ընկերներ բենդը։